Կարեն, ես դու քանի գլխանի ես, որ անօրինական բաներ ես անում։ Էս ինչ անօրինական հրամաններ ես տալիս։ Էս ինչ էժան կոնյակ ես առել։ Իա։ Կարող ես քնձխ նարդին էլ ես դու կազմակերպել։ Լավ, դե դու էլ խաղալ չգիտես, մի գցի նարդու վրա։ Դո դու էլ խմել չգիտես, մի բաժակ խմեցիր, տրաքեցիր։ Ով, ես։ Հա դու։ Ես չեմ տրաքել։ Տրաքում ես։ Կյանքս, արի շուտ գնանք այս տնից, ինձ տեղ ասում են լրփուշկա։ Ինչ կա, էդ էլ ասել եմ, լրփուշկա։ Էնքան ես մազերդ վերել, ուղեղդ չորացել ա։ Պապա, էս էն խուլիգան աղջիկն ա, որ ինձ ռեշոտկիկից քաշը դուրս ա հանել։ Պապա, էս էն դոձիկն ա, որ չէր ուզում դասից փախներ։ Ի։ Իսկ ի՞նչ ձև եք դաստիարակում ձեր երեխաներին, որ ուզում են դասից փախնել։ Իա։ Բա դու ո՞նց ես դաստիարակում քո տղուն, որ ընկերներին դավաճանում ա։ Բարև ձեզ, կներեք էլի, որ ուշացա, շատ հաճելի ա, ես Արփին եմ։ Արդեն պարզ ա ոնց եք դաստիարակում ձեր երեխաներին։ Սիրի, Նարեկ, գնացինք, էս տուն չես գժանոց ա։ Բա ձեզ պահող չկար էլ։